կոնֆերանսի ժամանակ էլ ասացի, տեսեք, երբ որ դուք Ադրբեջանի նախագահի ասածը ինձ ուղղված հարցի մեջ դնելով սխալ եք ձևակերպում, արդեն իսկ իմ ցանկացած պատասխան սխալ է, քանի դեռ հարցի բազան չի ճշտվել։ Հիմա ես ճշտեմ հարցի բազան։ Ադրբեջանի նախագահը ասել է, որ ցարական ժամանակների քարտեզներ, քարտեզի մեջ Սևան չի եղել, ուրիշ անուն ա եղել։ Հիմա ես էլ ասում եմ, այդ նույն քարտեզի մեջ Հայաստան կա, Ադրբեջան չկա, դա ի՞նչ ա նշանակում։ Այսինքն խոսքը վերաբերվում է, իմիջիայլոց ես նախորդ բրիֆինգի ժամանակ խնդրեցի լրագրողը ինձ պետք է տեղեկություն փոխանցել, ես էլ իրան այդ քարտեզը պիտի փոխանցեի։ Չէ։ Այսինքն հասկանում եք, պետք է մենք ճիշտ ինչ հարցը ճիշտ պետք է ձևակերպենք, որպեսզի պատասխանը ճիշտ լինի։ Հիմա Ադրբեջանի նախագահն ասել է, չգիտեմ, որ թվի քարտեզում Սևան չի գրած, գրած է ուրիշ անուն։ Եվ ես էլ հարց եմ տալիս, ասում եմ, որ տենց հետ են գնում, մինչև որ թիվը հետ գնանք։